كان الدور هناك يسقسم راني تشين պատրաստվում է հիմա համայն հայությունը դա արցախյան կամ ղարաբաղյան շարժման 30-ամյակը գիտեք կա մի սխալ ես կարող եմ ասել հայացք այս ամեն ինչին եւ կարծես թե ընդհանուր մոտեցումը նա է որ ի պատասխան ղարաբաղյան շարժման են տեղի ունեցել այդ վայրագությունները իրականում հստակեցնենք այսօր ավելին քան երբեք Իլհամ Ալիևի բացեբաց հայտարարած այդ ռազմավարական նպատակին մասին այսօր գոնե բոլոր հայությունը պետք է հստակեցնի իրեն համար որ արցախյան շարժումը եղել է ի պատասխան արդեն անտանելի դարձած այն ճնշումներին որոնք անշուշտ ամենա պարզ դրսևորումը ստացել էին Արցախում, որովհետև այն ինչ որ ստացվել է Նախիջևանում, լրիվ հայաթափումը չէր ստացվում Արցախում։ Եվ պատահական չէ, որ ահա ի պատասխան այդ ճնշումներին վերջապես ծագել է ահա այդ Ղարաբաղյան շարժումը։ Ես կարևորում եմ դա ու խնդրում եմ բոլորի դա շրջանառության մեջ դնել հենց այս պատկերը իրական։ Եվ եթե ինչ որ կրկնում եմ կասկածողներ կան այսօր մեր գործով դուժած ճանաչված պաստորեն Սումգայիցները ձեզ կարող են բացատրել կամ պատմել թե ինչպիսի մեթոդներով է տեղի ունեցել Սումգայիթը վերջապես ջարդեր էլ կան ջարդեր էլ հիմա ես անցնեմ մյուս խնդրին այն է որ Սումգայիցյան ջարդերը որոնք տեղի են ունեցել սկսյալ 27 փետրվարից մինչև 29-ը այդպես է էլի շրջանառության մեջ դրված իրականում շարունակվել են եւ դրանից հետո հարցն այն է որ սովետական Սումգայիթում սովետական Ադրբեջանում եւ սովետական միությունում որևէ մեկը չէր պատկերացնում որ դա ոչ թե մի որևէ գործողություն է այլ դա բացահայտումն է այն քաղաքականության այն ռազմավարական նպատակներին որոնք դրված են եղել Ադրբեջանի կողմից դեռ 1918 թվականից ահա այս տարի նշվելու է 100-ամյակը մեր բոլոր հանրապետությունների այսպես 100-ամյակն է նշվելու եւ դուք կտեսնեք որ բաց է էլի եւ պատահական չի Իլհամ Ալիևը այդ հայտարարությամբ հանդես գալիս որովհետեւ նույն այդ կարգախոսով է ծնվել այդ հանրապետությունը նա կառավարվել է այդ գաղափարախոսությամբ եւ փաստորեն սովետական ժամանակ քանի որ կարգերը այլ էին չէր կարող դրսևորվել այդքան բացեբաց պետք էր առիթ եւ ադրբեջանը այդ առիթը ստեղծում էր հենց արցախում արցախը պատրաստված էր նրա համար որ ի պատասխան քաղաքակիրթ խաղաղ մեթոդներին ցանկությունը արտահայտված այս ձևով որը որ ընդհանրապես սովետական միությունում տեղի ունեցել ավելի քան 30 անգամ եւ ստացել է դրական պատասխան նույն այդ ձևով բացահայտվեց իսկական դեռ սովետական Ադրբեջանի, բայց նույն գաղափարախոսությունը, որը ունեցել է 18-ից 20 թվականների այդ ադրբեջանական, այսպես կոչված ժողովրդավարական հանրապետությունը։ Երրորդ թեզը, որ ես կցանկանայի հստակեցնեի, Սումգայիցյան ջարդերը երևի թե ամենահստակ փաստաթղթավորված են, որովհետև տեղի է ունեցել էլի դատական գործընթացներ գրվել են եւ հաշվի են առնել ցուցմունքները եւ դուժացների այդ բոլոր պատմածները տպագրվել եւ այլն բայց ոչ քաղաքական գնահատական են գտել Սումգայիցյան այդ ցեղասպանական գործողությունը ոչ իրավական, որովհետև անգամ իրավաբանական այդ բոլոր վճիռներից հետո ոչ մեկս չգիտի, արդյոք կրել են այդ պատիժը, այդ վճիռով այդ պատիժը, որը նշանակվել է, եւ երրորդը, որևէ առումով չի եղել կոմպենսացումը դուժացներին։ Դա կարող է սարսափելի թվալ, բայց դա այդպես է։ Նույնիսկ ցավակցություն չեն հայտնել։ Ցավակցություն չի հայտնվել, այո, թե սովետական միության, թե Ադրբեջանի։